Բարև ձեզ, այսօր Factor TV-ին պատիվ ունի հյուրընկալելու Հարավային Կովկասի և Վրաստանում ճգնաժամի հարցերով Եվրոպական միության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարին։ Շնորհակալություն, պարոն Կլար, այս հնարավորության համար։ Պարոն Կլար, Երևան եք այցելել 2 օրով։ Հայտարարել եք, մեջբերում եմ, քանի որ միջազգային իրավիճակն ավելի է լարվել, Եվրամիությունն ավելի քան երբևէ հավատարիմ է խաղաղ ու բարգավաճ Հարավային Կովկաս ունենալու նպատակին։ Հետաքրքիր է, որն է ձեր հիմնական ուղերձը Հայաստանին այս աշխարհաքաղաքական իրավիճակում։ Այո, Եվրամիությունը մեծապես ներգրավված է Ուկրաինայի պատերազմում։ Սակայն դա չի նշանակում, որ մենք մոռանում ենք Հարավային Կովկասում մեր բարեկամներին կամ Հարավային Կովկասում մեր պարտավորությունների մասին։ Իմ առաքելությունը այստեղ դրա վկայությունն է։ Ինչպես օրինակ այն, որ անցյալ շաբաթ նախագահ Միշելը հանդիպել է վարչապետ Փաշինյանի հետ, եւ ամենաբարձր մակարդակով Եվրամիությունը, ինչպես ես արդեն ասել եմ իմ հայտարարության մեջ, ավելին քան երբևէ նվիրված է մեր գործընկերների հետ աշխատելուն։ Անուն խաղաղ եւ բարեկեցիկ Հարավային Կովկասի։ Այնպես որ ուղերձը շատ պարզ է։ Մենք չենք պատրաստվում հեռանալ, անգամ եթե մենք շատ անհանգստացած ենք այն ամենով, ինչ տեղի է ունենում Ուկրաինայում։ Մենք այստեղ ենք Հարավային Կովկասում աջակցելու մեր բարեկամներին։ Այս իրավիճակում ինչ դիրքորոշում եք ակնկալում Հայաստանից։ Նկատի ունեք Ուկրաինայում պատերազմը։ Հայաստանի համար սա չափազանց մարտահրավերային իրավիճակ է եւ մենք գիտակցում ենք դա։ Մենք մեծապես գնահատում ենք այն ջանքերը, որոնք Հայաստանը գործադրել կամ գործադրում է, եւ մենք սերտ կապի մեջ ենք Հայաստանի Հանրապետության իշխանությունների հետ։ Սակայն մենք գիտակցում ենք, որ Հայաստանը չափազանց առանձնահատուկ դիրքորոշում ունի այս հարցում, եւ մենք այն հարգում ենք։ Պարոն Կլար, Արցախում վերջին շրջանում իրավիճակը լարված է։ Ադրբեջանական զինուժը թիրախավորել է Արցախի սահմանամերձ գյուղերը։ Դուք ասել եք, որ Եվրամիությունն անհանգստացած է հրադադարի վերջին խախտումներով եւ այս հարցը Եվրամիության ուշադրության կենտրոնում է։ Ինչպես կարող է իրավիճակը հանդարտվել։ Համապարփակ լուծման եւ համապարփակ կարգավորման համար ի վերջո անհրաժեշտ են բանակցություններ Հարավային Կովկասում խաղաղությունը վերահաստատելու համար։ Եվ իհարկե սա նշանակում է, որ բոլոր կողմերը պետք է նստեն սեղանի շուրջ եւ սկսեն քննարկել, բանակցել, գտնելու համապարփակ լուծում։ Ցանկացած քայլ, ցանկացած զարգացում, որը ստեղծում է լարվածություն, երբ մարդիկ անհանգստանում են, երբ մարդիկ մտահոգվում են իրենց անվտանգության համար, այդ ամենը չի օգնում։ Այնպես որ նմանատիպ բոլոր զարգացումներին պետք է վերջ տալ, եւ մենք պետք է համոզվենք, որ կա ցանկացած իրավիճակի ապաեսկալացիա, այդ թվում նաեւ ապաեսկալացիա միջազգայինորեն ճանաչված սահմաններին։ Մենք, Եվրամիությունը, հավատում ենք, որ Հայաստանն ու Ադրբեջանը պետք է աշխատեն համապարփակ կարգավորման ուղղությամբ, եւ ցանկացած զարգացում, որը մենք տեսել ենք վերջին օրերին, երբ մարդիկ անհանգստանում են իրենց անվտանգության համար, նման զարգացումները որևէ կերպ չեն նպաստում դրան։ Ես Հայաստանի իշխանությունների հետ իմ շփումներում այս օրերին եւ Ադրբեջանի հետ շփումներում ընդգծել եմ գազատարի վերականգնման կարեւորությունը, ապա էսկալացիայի կարեւորությունը, եւ ես այս ուղերձն իմ շփումներում կհղեմ նաեւ Ադրբեջանի իշխանություններին։ Եվրամիությունն այդ իրադարձությունների վայրում չէ, սակայն հենց մենք տեղեկացանք, որ մարդիկ անհանգստանում են, որ իրենց անվտանգությունը երաշխավորված չէ, մենք բոլոր կողմերին կոչ արեցինք հետքայլ անել, համոզվելու, որ շարքային մարդը կարող է շարունակել կյանքը և իրեն անվտանգ զգալ։ Արդեն 1 շաբաթ է Արցախի բնակչությունը զրկված է գազամատակարարումից։ Գազատարի Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածքով անցնող հատվածն է վնասվել։ Վերանորոգման աշխատանքները հնարավոր չէ իրականացնել ադրբեջանական կողմի ստեղծած խոչընդոտների պատճառով։ Դուք դրա շուրջ բանակցություններ եք ունեցել բոլոր կողմերի հետ։ Կարող եք ասել, ինչ արդյունքներ են տվել դրանք։ Ես անկասկած շեշտել ու առաջ եմ քաշել գազատարի վերականգնման անհրաժեշտության հարցը, եւ ես անկեղծորեն հավատում եմ, որ դա տեղի կունենա մոտ ապագայում։ Դա այն է, ինչ ես կարող եմ ասել, եւ դա այն է, ինչ ես փորձում եմ առաջ մղել։ Հուսով եմ, որ մոտ ապագայում մենք կկարողանանք հաջողություն ունենալ։ Հայաստանն արձագանքել է Ադրբեջանի խաղաղության 5 առաջարկներին եւ դիմել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությանը խաղաղ համաձայնագրի շուրջ բանակցություններ սկսելու համար։ Ինչպիսին է Եվրամիության դիրքորոշումը Հայաստանի այս քայլի վերաբերյալ։ Եվրամիությունը, ինչպես եւ միջազգային հանրությունը, շեշտում են հակամարտության համապարփակ կարգավորման կարևորությունը, եւ այս կապակցությամբ ու այս ուղղությամբ ցանկացած քայլ ողջունվում է։ Անկասկած Ադրբեջանի առաջարկությունները կարևոր են, ինչպես եւ Հայաստանի Հանրապետության արձագանքն Ադրբեջանի առաջարկներին։ Եվրամիությունը նույնպես կարծում է, որ կարևոր է, որպեսզի այդ քայլերը ի վերջո դառնան համապարփակ լուծման քննարկում։ Ինչ ակնկալիքներ ունեք այդ խաղաղ գործընթացից։
Կարևոր է, որ երկու երկրների ղեկավարները հանդիպեն։ Մենք ղեկավարների մի քանի հանդիպումներ ենք ունեցել։ Կարևոր է ունենալ գործընթացներ, որոնք կարող են ունենալ կոնկրետ արդյունքներ։ Փոխվարչապետները հանդիպումներ են ունեցել ենթակառուցվածքների վերաբերյալ նախագծերի շուրջ։ Եվ կան նաև այլ պոտենցիալ ուղիներ, որոնց կարելի է հասնել։ Այնպես որ կան շատ փոքր քայլեր և ավելի մեծ քայլեր, որոնք կարող են ձեռնարկվել, ու կան փոքր ու ավելի մեծ քարեր, որոնք կարելի է դնել միմյանց վրա։ Հուսով եմ այդ ամենը կհանգեցնի նրան, որ Բաքուն ու Երևանը հանդիպեն սկսելով այդ բանակցությունները։ Պարոն Կլար, դուք խոստումնալից եք անվանել Հայաստանի և Թուրքիայի արտգործնախարարներ Արարատ Միրզոյանի և Մևլութ Չավուշօղլուի հանդիպումը։ Ինչով է պայմանավորված ձեր լավատեսությունը։ Սա երկար ժամանակահատվածում նմանատիպ առաջին հանդիպումներ, ինչն ինքնին չափազանց կարևոր է։ Իհարկե, արդյունքները ևս շատ կարևոր են, բայց երբեմն հանդիպելն ինքնին արդյունք է։ Իհարկե, վերջին ամիսներին մենք տեսանք ներկայացուցիչների հանդիպումը, պարոն Ռուբինյանը հանդիպեց իր թուրք գործընկերոջ հետ։ Ես հավատում եմ, և Եվրամիությունը հավատում է, որ Հայաստանի ու Թուրքիայի միջև այս շփումները չափազանց կարևոր են։ Իսկ այժմ արտգործնախարարների պաշտոնական հանդիպումն ինքնին շատ կարևոր էր առաջ շարժվելու, իսկ հետո կոնկրետ արդյունքներ ունենալու համար, ինչպես օրինակ սահմանների բացումը։ Դա այն է, ինչ կոչ է անում Եվրամիությունը։ Սակայն նախարարների հանդիպումն ինքնին շատ նշանակալի խորհրդանշական քայլ էր։ Դրանք են այս փուլում հարաբերությունների կարգավորման գործընթացի ձեր ակնկալիքները։ Իմ և Եվրամիության ակնկալիքներն այն են, որ սա նմանատիպ առաջին քայլն էր հարաբերությունների կարգավորման համար, այն էր, ինչ մենք կցանկանայինք տեսնել։ Շնորհակալություն այս հնարավորության և շնորհակալություն ձեր ժամանակի համար։ Հիշեցնեմ, մենք զրուցում ենք Հարավային Կովկասի և Վրաստանում նաժամի հարցերով Եվրոպական Միության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարի հետ։